Սամվել Կարապետյանը ֆենոմենալ կապիտալիստ է, հաջողակ մարդ, ով 90-ականների խառը տարիներին Ռուսաստանի պես մեծ ու խառը երկրում հաջողել է ու այսօր ունի հսկայական ֆինանսական բազա ու որևէ այլ թեկնածու, այդ թվում գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքով, նույնիսկ համադրելի ֆինանսական հնարավորություններ չեն ունեցել, քան Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը մեծահարուստ մարդ է, գերազանց կապիտալիստ։ Ես շնորհավորում եմ իր ընտանիքի անդամներին։ Նրանց բախտը բերել է գուցե։ Իրենք ունեն սերունդներով ապահովված իրավիճակ, բայց դա չի նշանակում, որ նա գալու է երկի, ստանձնի երկրի ղեկավարի ղեկը եւ սովորական քաղաքացու հոգսերով ապրի։ Ես վստահ եմ, որ տեղի ունենալու ճիշտ հակառակը, քանի որ ես չեմ հավատում այդ անձանց անկեղծությանը, նրանք լավ գիտեն երբ են ինչ-որ բան անում, երբ է իրենց մարքեթինգային գործողությունների պլանը, օրը եւ այլն եւ այլն։ Այսինքն հենց այնպես նրանք իրենց ձեռքը գրպանը չեն տանում։